Erdoğan-ը պատրաստվում է իրականացնել իր կառավարման ժամկետի ընթացքում արդեն երրորդ սահմանադրական բարեփոխումը։ Նա հայտարարել է, որ սահմանադրության նախագիծը արդեն ըստ էության պատրաստ է և կհրապարակվի հաջորդ տարվա սկզբին։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչի համար է պետք Էրդողանին այս նոր սահմանադրությունը։ Այս մշակվող սահմանադրությունը Թուրքական Հանրապետության պատմության 5-րդ սահմանադրությունն է լինելու, և Էրդողանը իշխանության գալուն պես սկսել է հող նախապատրաստել սահմանադրական գլոբալ փոփոխությունների համար։ Առաջին այդպիսի փորձը ձեռնարկվել էր դեռևս 2008 թվականին, բայց այդ ժամանակ ընդդիմացավ սահմանադրական դատարանը, որը բավական մեծ ազդեցիկ լծակներ ուներ։ Եվ փաստորեն, եթե ֆորմալ վերցնենք, մինչ օրս էլ գործում է դեռևս 1982 թվականին ընդունված սահմանադրությունը, այն մշակվել էր ռազմական հերթական հեղաշրջումից անմիջապես հետո, եւ ըստ էության եւ այդ սահմանադրության պատվիրատուները հեղաշրջման արդյունքում իշխանության գլուխ եկած գեներալներն էին։ 2016-ի անհաջող հեղաշրջման փորձից հետո Էրդողանը կրկին հիշեց սահմանադրության մասին և 2017 թվականին իրականացրեց գլոբալ սահմանադրական բարեփոխումը, թեև հանրակրկեի միջոցով այն ընդունվեց, թեև մեծ քաղաքներում քաղաքացիները մերժել էին, այնուամենայնիվ ձայների մեծամասնությամբ այն ընդունվեց և 18 կարևորագույն փոփոխություններ մտցվեցին։ Ըստ էության Թուրքիան վերածվեց Խորհրդարանական Հանրապետությունից նախագահականի, վերածվեց վարչապետի ինստիտուտը և նախագահ ի վիճակի դարձավ ինքնուրույն նշանակել նախարարների, կարևորագույն պաշտոնների, այդ թվում նաև վերահսկողության տակ առավ դատախազներին և դատավորներին, հա, թվում էր, բացի այդ, իրավասություն ունի լուծարելու խորհրդարանը և արտակարգ իրավիճակ հայտարարելու երկրում, թվում է, թե էլ ինչ կարող է պետք լինել Էրդողանին վաղվա օրը հստակ պատկերացնելու համար։ Բայց վստահ եմ, որ Էրդողանը գլոբալ աշխարհաքաղաքական անգամ նպատակ է հետապնդում այս սահմանադրական բարեփոխումը նախաձեռնելով։ Նա ոչ թե բարեփոխած սահմանադրության կարիք ունի, այլ սեփական սահմանադրության, որը պատմության մեջ կմտնի որպես Էրդողանի սահմանադրություն։ Եվ նա ձերբազատվում է այն սահմանադրությունից, որը պատվիրել էին խռովարար գեներալները հեղաշրջում իրականացրած։ Եվ այս սահմանադրության ընդունումով նա ազդակ է ուղարկում ողջ աշխարհին, որ սա լինելու է արդեն ոչ թե գեներալների սահմանադրություն ունեցող պետություն, այլ տարածաշրջանային գերտերություն հանդիսացող պետություն, պետություն, որը մոլորակի 15-րդ տնտեսությունն է և պետություն, որը 14 երկրներում ռազմական ներկայություն ունի։ Այսինքն, սա պետություն, որը հայտ է ներկայացրել ողջ Օսմանյան կայսրության նախկին տարածքում ձայնի իրավունք ունենալուն։ Այսինքն, ըստ էության, սա այսպես իմպերատորական կայսերական հավակնություններ ունեցող պետության սահմանադրություն է լինելու։ Այդ իմաստով դա իհարկե մարտահրավեր է լինելու նաև բոլոր մյուս հարևան պետություններին։ Իդեպ ինքը Էրդողանը այդ մասին ասում է հետևյալը. Նոր սահմանադրության ընդունմամբ մենք կմտնենք գլխավոր բարձրագույն լիգա, հավանաբար ֆուտբոլի հետ զուգահեռ անցկացնելով։ Արդյոմ, դա գլոբալ քաղաքական նպատակներ, բայց ակնհայտ է, որ նաև լոկալ քաղաքական խնդիրներ է Էրդողանը փորձում լուծել։ Դե բնական է, սեփական իշխանության ամբրապնդման հարցն է լուծելու, և մեկնաբանները ասում են, որ նախագահական հանրապետությունից Թուրքիան հավանաբար կդառնա սուպեր նախագահական հանրապետություն։ Չի բացառվում, որ կվերածվի այն արգելքը, որը թույլ չի տալիս երրորդ անգամ նախագահ ընտրվել, թեև գործող սահմանադրությունն էլ ունի այսպես լծակներ, որը հնարավորություն է տալիս շրջանցելու այդ արգելքը։ Իհարկե, եթե առողջությունը թույլ տա, քանի որ 67-ամյա Էրդողանը արդեն 19 տարի է, ինչ կառավարում է երկիրը, հավանաբար նոր սահմանադրությունը նաև նախագահին հնարավորություն կտա վերահսկողության տակ առնել կարևորագույն պետական այնպիսի ինստիտուտները, ինչպիսին է սահմանադրական դատարանը, հեռուստատեսության և ռադիոյի ուրեմն խորհուրդը և բարձրագույն դիտորդական խորհուրդը։ Չի բացառվում, որ նաև նոր սահմանադրությունում լինի իսլամի դերի մասին հատուկ դրույթ։ Համենայն դեպս այդ մասին արդեն խոսակցություններ կան և անհրաժեշտ են համարում ոմանք, որ իսլամը որպես պետական կրոն ամրագրվի սահմանադրությունում։
այդպեսի դիսկուսիա արդեն սկսվել է։ Բացի այդ, Էրդողանի թիմակիցը իշխող կոալիցիայում, Դևլեթ Բախչելին, ազգայնական կուսակցության առաջնորդը, առաջարկել էր սահմանադրության մեջ նախատեսել մի դրույթ, որը հնարավորություն կտա արգելելու քրդամետ կուսակցության գործունեությունը։ Եվ նաև ևս մի նպատակ, այս սահմանադրությամբ այդ բանավեճի ընթացքում հնարավոր է հրահրվի պետականակերտ ազգի գաղափարի շուրջ քննարկումներ, և դա էլ հավանաբար նպատակ կհետապնդի Բախում առաջացնելու ընդդիմադիր գլխավոր կուսակցությունների միջև, որպեսզի ժողովրդը հանրապետական կուսակցությունը և քրդամետ կուսակցությունը հող չգտնեն համագործակցելու համար և չկարողանան համատեղ ջանքերով պայքարել ընտրություններում իշխող կուսակցության դեմ։ Արդյոք կընդունի կամ ինչքանով կընդունի այս համանդրությունը թուրքական հասարակությունը։ Դե ամենայն հավանականությամբ այս համանդրության ընդունման հանրակվեն պետք է կայանա նախագահական և խորհրդանական ընտրությունների հետ միասին նույն օրը։ Եվ ըստ էության այն լինելու է շարունակությունը այս ընտրությունների։ Եվ պարզ է, որ մարդիկ, ովքեր մերժելու են իշխանությանը ընտրություններում, մերժելու են նաև համանդրությանը։ Եվ սոցիոլոգիական հարցումները վկայում են այն մասին, որ չնայած տնտեսական աճին, տեմպերին, բավական դրական մեծ տեմպերին, այնուամենայնիվ Էրդողանի վարչակազմը բավական թույլ դիրքեր ունի, այդ իմաստով ուրեմն նույնը հնարավոր կլինի ասել նաև սահմանադրության մասին։ Այդ ամենը վկայում է այն մասին, որ այդ սահմանադրության ընդունման շանսերը ամենևին էլ 100%-անոց չեն, և ուրեմն Թուրքիան բարձրագույն լիգա մտցնելու Էրդողանի գաղափարը նույնպես 100%-անոց չէ։ Շնորհակալություն, Արտյոմ։